Ով կար ասի, որ ֆուտբոլիստի մարզաշապիկն եմ հագել, մինչև ամենաուժեղները կոմենտում կգրեն։ Ես ճամբարի հետ կապված իրեք ամենակարևոր հարցերին պատասխանեմ։ Եթե այս վիդեոն մի օրվա ընթացքում հավաքեց 2500 լայք, այս մարզաշապիկը խաղարկելու եմ ու ում կոմենտը լայքեցի, ինքն էլ հաղթելու է։ Առաջին հարցը՝ ֆուտբոլիստիկը ամբողջ ընթացքում մեր հետ է լինելու։ Այտենց էլ կա, ամբողջ ընթացքում իրար հետ ենք լինելու, 7 օր 24 ժամ ես լինելու եմ ձեր տրամադրության տակ։ Երկրորդ հարցը՝ ինչ ծրագրով ենք անցկացնելու ճամբարը։ Այս հարցի վրա շատ ենք աշխատել։ Ու ինչ, անցկացնելու ենք Չեմպիոնների լիգայի մրցաշար։ Բացի ֆուտբոլային մրցաշարներից ունենալու ենք թենիսի մրցաշար, վոլեյբոլի, բասկետբոլի, չեմպիոններ շատ են լինելու։ Բացի որ չեմպիոններ եք լինելու, գավաթ եք ունենալու, մեդալներ, ունենալու եք նվերներ, գնդակներ, մարզաշապիկներ։ Վերջին հարցը բոլորի կողմից սպասված պատասխանն է, արժեքը 90,000 դրամ։ Այդ գումարի դիմաց ինչ տալիս է ճամբարը, հավատացեք, արժի։ Կարճ հարցերին էլ արագ պատասխանեմ։ Ճամբարը սկսելու է հունիսի 2-ից, տևելու է 7 օր։ Անցկացնելու ենք Դիլիջանում։ Տեղերը շատ սահմանափակ է, արդեն շատ շատերն են գրանցվել, այնպես որ մի քանի տեղ է մնացել ու շատ քիչ ժամանակ, ընդամենը 2 օր։ Գրկեցի, պաչեցի, սպասեցի։